Հենց առաջին հանդիպումից հետո ծնվեց գաղափար այս հանդիպումները դարձնել պարբերական։ Հույս ունենալով, որ այն խոսակցությունը, որ տեղի ունեցավ հունվարին Դիլիջանում, կզարգանա և կընթանա նույն ճանապարհով։ Սա մեզ հնարավորություն է տալիս մի կողմից որպես խրախուսանք օգտագործել այս հանդիպումները, որովհետև դժվար թե ձեզնից շատերը հնարավորություն ունենային հանդիպելու Կամանդոսի հետ, Նորատեր Գրիգորյանցի հետ։ Մյուս կողմից էլ դա հնարավորություն է ընձեռում մեզ ուշադրություն դարձնել այն հարցերի և հանգամանքների վրա, որոնք միգուցե առաջին հայացքից մեզ համար տեսանելի չեն։ Սկսած ձեր համազգեստի հարմարավետությունից, ձեր սպառազինության ամբողջականությունից, դուրս եկած մինչև մարտական պատրաստականության խնդիրներ, մինչև մարտական պատրաստության խնդիրներ։ Այսօր մեզ բոլորիս համար շատ հիշարժան օր է, շատ հիշարժան օր, որովհետև եթե չլներ այսօրը 25 տարի առաջ, մենք ոչ միայն հնարավորություն չէինք ունենա այստեղ նստելու, այլ միգուցե մենք արդեն կորցրած կլնեինք այս Ղարաբաղ աշխարհը, որտեղ Շուշիի գրավումը հնարավորություն տվեց մեզ ամբողջովին մոբիլիզացնելու մեր ուժերը, դառնալու ազգ-բանակ ու հասնելու նրան, որ Ղարաբաղ ամբողջովին ազատագրվի և ապահովի գոնե այստեղ ապրողների անվտանգությունը։ Հիմա շատերն են փորձում խոսել, մեկնաբանել, ոմանք դրական տեսանկյունից, ոմանք բացասական, ուրիշները ինչ-որ տեղ նաև հեգնական, այն գաղափարին, որ առաջ քաշեց պաշտպանության նախարարը, նկատի ունեմ ազգ-բանակ, ովքեր լավ չեն ըմբռնում այս գաղափարեությունը, նրանց խորհուրդ կտամ շփվել այն մարդկանց հետ, ովքեր ակտիվ մասնակցություն են ունեցել մեր ազատամարտին, անկախ նրանից եղել են զինված ուժերի կազմում, թե ապրել են քաղաքացիական կյանքով, բայց լինելով մեր բանակի կազմում։ Մի քանի անգամ ես ասել եմ հրապարակավ, որ այսօրվա զինվորները, այսօրվա երիտասարդները շատ ավելի ազնուրաց են պաշտպանելու մեր հայրենիքը, քան արել ենք մենք։ Եվ սա կեղծավորություն չի, սա լոգ բարեր չեն։ Մի կողմից իհարկե ցավում եմ, որ գրեթե մի տարի առաջ, մի տարի մի ամիս առաջ մենք կորուստ ունեցանք բավականաչափ, բայց մյուս կողմից էլ այդ իրադարձությունները ապացուցեցին մեր խոսքի ճշմարտացիությունը, մյուս կողմից հնարավորություն տվեցին մարդկանց ինքնադրսևորվելու։ Ես վստահ եմ, նրանք, ովքեր մասնակցել են ապրիլյան պատերազմին, այդ մի քանի օրվա ընթացքում ավելի են հասունացել, քան կարելի էր հասունանալ մի քանի տարվա ընթացքում։ Մենք մեր փորձից գիտենք։ Եվ հիմա խնդրեմ, տղաներ, ի՞նչ հարցեր ունեք, ի՞նչ եք կարծում այն ժամանակահատվածից հետո, երբ որ դուք այլևս գործող բանակի կազմում չեք, հիմնականում զորացրվել եք մի 3 ամիս առաջ, այս ժամանակահատվածում կամ ապրիլյան պատերազմից հետո ինչ որ բան փոխվել է ձեր ստորաբաժանումներում, վստահ եմ, որ կապ պահում եք, ինչ որ բանով համալրվել են
այս ստորաբաժանումները, թե ոչ, եւ ընդհանրապես ինչ առաջարկություններ ունեք, ինչ անենք, որպեսզի մեր զինվորի, մեր հրամանատարի ուշադրությունը երկրորդական խնդիրներով չծանրաբեռնենք, չշեղենք, ունեք արդյոք առաջարկություններ? Մենք պատրաստ ենք լսելու ցանկացած առաջարկություն, մարտական հերթապահության կազմակերպումից սկսած, միջև թիկունքային ապահովում, միջև վերաբերմունք ենթակայի նկատմամբ, ու կցանկանայի, որպեսզի կարծիք արտահայտեք այն երկու գաղափարի շուրջ, որ վերջերս պաշտպանության նախարարը բարձրաձայնեց, պատիվ ունեմ, և ես եմ այս գաղափարների շուրջ։